Եղբայրները այս մասին խոսեցին կյանք, ինչպես է գրված Հովանի թղթերի 5-րդ գլխում, ան որ Աստծո որդուն կհավատա, վկայություն իր մեջ ունի, ան որ Աստծո որդուն չի հավատար, ստախոս է անում։ Բոլոր մարդիկ չհավատալու պատճառով, միայն չհավատալու։ Մենք ինչ արել, միայն հավատացինք։ Հավատնել մեզանից չի, գիտեք ինչպես է գրված, որ մեկը չի կարող ինձ գալ, եթե իմ երկնային հայրը չքաշի։ Աստված է մեզ կամեցել, մեկի միջոցով վկայել են մեզ, լսել ենք, եկել ենք հավատքի։ Խոսքը կապել է մեր սրտին, եկել ենք հավատքի։ Աշճանաբար հավատքի մեջ աչել ենք, սնվել ենք ավետարանի խոսքով, մեր մեջ կյանք է եկել։ Ան որ որդուն ընդունած է, չկանա, եւ վկայությունը այս է, որ Աստված մեզ հավիտենական կյանք տվավ, այս կյանքը անոր որդու մեջ է։ Ոչ թե որ այդքան հավիտյան ապրենք, հա եղբայրն ասեց, հավիտյան ապրելու մեջ իմաստը որն է, առավոտի $2 հաշվի իմաստը որն է, ոսկիներով լցված ադամատներ իմաստը որն է, կհոգնես մեր դրանից, կհիաստապես, բայց որ Պետրոս Սարաքյալի խոսքին հավատաց, որ գրված է կերակուր հանդերձ ունենալով բավականացեք, մարդուն ինչ է պետք։ Ինչ ասեց Հիսուսը, մարմնի համար հագուստ, կերակուր։ Օրինակ բերում Դաշտի շրջանին կամ բերում Սողոմոնի առակներով։ Մեր միտքը պետք է արթնանա, որ կյանքը այնքան թեթև է, այնքան քաղցր է, մենք ենք կյանքը բարձրացնում։ Ախ որ էտել հագնեմ, ախ որ էտել ունենա, էտել ունեցար, հետո չես հոգնելու։ Էտել կերար, էտել ունեցար, հետո կարևորը որ դու մնաս մեջ այդ կյանք գրված է, ան որ որդին ընդունած է կյանք ունի, եւ ան որ Աստծո որդին ընդունած չէ, կյանք չունի։ Թող օրհնյալ լինի Տիրոջ անունը, սիրելի քույր եղբայրներ,